Կոնոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներն աջարաբեթումը, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am։ Բարև ձեզ, մենք աշխատում ենք 24 TV-ի ուղիղ եթերում։ Տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևորգ Գորգիսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Գորգիսյան, այս քարոյան էլ ավարտվեց եւ ինչպես միշտ քարոյայի ընթացքում կրկին բանավեճի, այն էլ բավականին սուր բռնկման պակաս չունեցանք, այս անգամ իմ քայլի պատգամավորներից մեկը լուսավոր Հայաստանի հետ էր փորձում ապացուցել, մեկը մյուսին փորձում ապացուցել, ով է նախկինը, ով է նախկինի շահը, սպասարկում եւ այլն։ Ժամանակը չէ, որ նմանատիպ բանավեճերից կամ դիսկուրսից դուրս գանք արդեն։ Վաղուց ժամանակն է իրականում եւ մարդիկ անթադ փորձում են իրենց ձախողումները, չգիտես ինչու դրանում պատճառ գտնել լուսավոր Հայաստանին։ Այնպեսի տպավորություն է, որ լուսավոր Հայաստանը 30 տարի երկիրը թալանել, չգիտեմ ինչ արել, մեր դեմ է հեղափոխություն եղել։ Ժողովուրդ ջան, մենք արել ենք հեղափոխություն նաև ձեր հետ միասին։ Այդ պետք է հիշել, էլի։ Չի կարելի սեփական անցյալով ուրանալ եւ հիմա գործելու ժամանակն է։ Պարոն Գորգիսյան, լուսավոր Հայաստան ամենակարևոր պահին լքեց։ Կամ չփորձեց միանալ։ Հետևաբար այստեղ իրենք ձեզ հաստատ փաստարկ կբերեն, որ ԼՀԿ-ն չի մասնակցել կամ միասին չի արել հեղափոխություն։ Քաղաքացիներ, ովքեր իրապես մասնակցել են հեղափոխությանը, նրանք գիտեն ԼՀԿ-ն ինչ արել։ Այն օրը, երբ մենք ազգային ժողովում Սերժ Սարգսյանին դեմ առդեմ կանգնած ասում ենք այն ամենը, ինչ ժողովուրդը մտածում էին նրա մասին, փողոցները գրեթե այսպես սառած վիճակ էր, մարդիկ չգիտեին ինչ պիտի անեն։ Դրանից հետո կրկնապատվեց, երապատվեց եւ նոր թափ ստացավ հեղափոխությունը։ Ես կարծում եմ, մենք շատ լուրջ ներդրում ունենք այդ process-ի մեջ եւ բոլոր նրանք, ովքեր իրապես մասնակցել են հեղափոխության, այլ ոչ թե հետո եկել են ասել են, դե տվեք մի հատ դրոշ, էլ մենք բռնենք, որ մտո մենք ենք հեղափոխական, այդ մարդիկ գիտեն մեր արածը, գիտեն միջազգային հանրության, մենք շատ մեծ ներդրում ունենք այն գործում, որ որևէ մեկի մազը չի փոխվել փոխոցում։ Եվ մենք շատ լուրջ ներդրում ունենք այդ գործում եւ ես համարում եմ, որ ես ոչ մեր արածի համար չեմ փոշմանում։ Մենք գիտենք ինչ ենք անում, գիտենք ինչի համար, հիմա էլ գիտենք։ Մենք մեր անցյալի համար հպարտ ենք, ովքեր պետք է այդ անցյալի գնահատականը տալիս են դրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, ովքեր մեզ պատվիրակել են հիմա էլ իրենց շահերը պաշտպանել ազգային ժողովում։ Ինչներ մենք մեծ սիրով անում ենք։ Եվ անընդհատ, գիտեք, սև ու սպիտակի բաժանելով դաշտը մենք հետ ենք մղում երկիրը, որովհետև երկիրը պետք է զարգանա։ Հեղափոխությունը եկել է, եղել է։ Քաշում ենք գիծը, գնում ենք առաջ, գնում ենք կառուցելու։ Կառուցելու համար բերում ենք տեսլականներ, ինչ ենք ուզում կառուցենք, ինչպես ենք ուզում կառուցենք։ Այդ ամենը չի բերել կառավարությունը։ Եվ անընդհատ հենց խնդրի առաջ է կանգնում, որ պիտի ինչ-որ լուրջ խնդիր լուծենք, հետ ենք դառնում, հետ այս Սևեդն են մեղավոր, Հնեդն են մեղավոր, Սերժն են մեղավոր, Քոչարյանն են մեղավոր, այդպես հեռու չենք գնա։ Եվ հաճախ դառնում են մարդիկ, ովքեր իրենք եղել են հանրապետական, ովքեր հանրապետականների տարբեր լավություններից են օգտվել, մեղմ ասած, չի կարելի։ Մենք Երևանը փոքր քաղաք է, Հայաստանը փոքր երկիր է, բոլորի անցած ուղին գիտենք, հա, բայց ազգային ժողովը այդ անցած ուղիները ցույց տալու տեղը չէ։ Մենք գիտենք, ով ինչպես եկել հայտնվել էստեղ, ինչպես է բանակից ազատվել եւ այլն եւ այլն, բայց ազգային ժողովի ամբողջ այդ քննարկումների տեղը չէ։ Կա խնդիր։ Ուզում ենք խնդիրը լուծել, օրինակ, հա, տարբեր ոլորտներում նախագիծ է եկել։ Հետաքրքիր է, որ վերջին այդ պորտկումը իմ քայլական պատգամավորի տեղի ունեցավ, երբ քննարկում ենք ատելության խոսքի դեմ ուղված նախագիծ, այսինքն նախագիծ, որով քրեականացվում է ատելության խոսքի մի դրսևորում բռնության կոչերը կամ դրանք արդարացնելը։ Բայց ինչի՞ց է եղել, որ մենք հասել ենք այս օրենքի կարիքը ունենք արդեն, հա։ Գալիս է դա նրանից, որ մենք արդեն տարուց ավել քարոզում ենք անհանդուրժողականություն։ Իմ քայլը քարոզում է անհանդուրժողականություն։ Ամեն անգամ մեր կողմից սուր քննադատությանը հետևում է մի մեծ ալիք, հետևում են նախ անհանդուրժողական ելույթներ, այսպես ասենք, որոնցից սկիզբ է առնում մի մեծ արդեն ֆեյքային կամ իրենք ասում են հետեւյալը, որ լուսավոր Հայաստանի որոշ ներկայացուցիչներ իրենք են տալիս, այսպես ասած, կրակը եւ հետո հետ են քաշվում։ Կոնկրետ վերջին դեպքով ասում են, իմ քայլի պատգամավորի խոսքն եմ մեջբերում, ասում են, որ ինքը Մարուկյանն է առաջինը մեկնաբանել, որ նա ՀՀԿ-ն է, նա շատ լավ գիտի ՀՀԿ-ն ինչ է արել։ Ես կարծում եմ, սա արդեն անձնական դիրույթ է տեղափոխում։ Ես կարծում եմ, խելամիտ մարդը կհասկանար, որ եթե ամբողջ ելույթը նվիրված է հինը փնովելուն, որ հները թալանել են, եսի ինչ են արել, սպանել են, կեղեքել են եւ այլն եւ այլն,
գիտեք, էլի, այսինքն մենք կառուցելու փոխարեն պայքարում ենք հնի դեմ, հա? Այդ մարդկանց երբեմն պետք է հիշեցնել, որ տղա ջան, դու այդ հնի մի մաս ես եղել, եւ հնարավորություն ունեիր այդ հնի ժամանակ ինչ որ բաներ ասելու գոնե։ Հիմա եկեք աշխատենք ապագայի վրա, հա, եկեք աշխատենք կառուցելու վրա։ Եվ Մարուկյանի խոսքերը ամեն անգամ խեղաթյուրելով չի կարելի այդպես հեռու չեն գնա։ Մարուկյանը կոնկրետ բան է արել, ասել է եկեք գանք առաջ, գնանք առաջ, նայենք առաջ, հերիք է հետ նայենք, հերիք է փնովենք հներին։ Եթե մենք սև ու սպիտակ ենք բաժանում դաշտը, ով հինը եղել, նա տականք է, սև է, ես իմ ինչ է, դավաճան է, թշնամի է, պարոնեք, ձեր մեջ, ձեր կեսից ավելին մոտավորապես այդտեղից են եղել։ Հենց հիմա պատգամավորներ կան, որ այդ հնից են եղել, նախարարներ կան, փոխնախարարներ կան, այդպես չի կարելի անել։ Մենք պետք է հանդուրժող լինենք բոլորի նկատմամբ, մենք պետք է հարգենք միմյանց այլ տարբերվող կարծիք ունենալու իրավունքը, լսենք այդ կարծիքը, երբեմն հաշվի նստենք այդ կարծիքին։ Չի կարելի, որ մենք 70% ենք, ուրեմն մենք ժողովուրդն ենք, ուրեմն մենք ինչ ասենք ճիշտ է, ով մեր դեմ է, նա երկրի թշնամի է, պետության շահին դեմ է եւ այլն։ Մենք հաճախ այս մոտեցումները տեսնում ենք եւ սա է որ ծնում է հանդուրժողականություն։ Մենք ասում ենք օրենքով արգել ենք քրեորեն պատժենք ինչ որ արարք, բայց ազգային ժողովում ցուցադրում ենք այդ արարքը, դա մատուցում ենք հանրությանը եւ հանրությունը դա վերցնում է։ Հանրությունը սկսում է դրան վերաբերվել որպես նորմայի, որպես իրավաչափության, որ այդպես է կարելի անել։ Եթե ինչ-որ մեկի հետ համաձայն չեմ, պետք է նրան ատել, պետք է նրան չթողել խոսի, պետք է նրան ծեփել ասֆալտին, փռել պատերին, չգիտեմ, չի կարելի վերել մի բան արգելել, դա երեխային դասիրակելու պես մի բան է, հա, եթե հայրը ասում է, բալես չծխես, շուտ կմահանաս սիգարետը բերանին, այդ երեխան ծխելու է։ Եթե ասելու եմ, չի կարելի աղջիկներին նեղացնել, բայց երեխան հարբած գալիս ապտակում է մորը այդ երեխայի, երեխան մեծանալու է եւ ծծի աղջիկներ։ Օրինակով է պետք ցույց տալ, թե ինչպես պետք է անել։ Քաղաքական էլիտայի դերը դա է։ Հանրությանը տանել ավելի բարձր մի տեղ։ Հանել են վիճակից, որ կա, եւ տանել ուղղորդել, առաջնորդել դեպի ավելի բարձր, ավելի լուսավոր ինչ-որ մի կետի։ Եվ մենք փորձում ենք դրանով զբաղվել։ Մեր բոլոր քննադատությունները ազգային ժողովում միտված են դրանց։ Բոլոր այն օրենքները, որոնք մենք քննադատում ենք, մենք չենք քննադատում, որովհետեւ այդտեղ ունենք անձնական շահ։ Մենք քննադատում ենք, որովհետեւ այդտեղ տեսնում ենք խնդիր, որ օրենքը մի խնդիրը լուծելով կարող է առաջացնել օրինակ մեկ այլ խնդիր, կամ առանցարակ որևէ խնդիր չի լուծում։ Այս քարոջայում մենք երկու այդպիսի օրենք ունենք, որոնք 6 ամսից օրենքը ուժի մեջ է մտնելու եւ այդ դրույթները սկսելու են գործել, հիմա վերել են ինչ-որ օրենք, որ այդ ինքնանը ամեն։ Այսպես շինծու բաներ կան, բայց մենք շատ հանդուրժողական եւ բարի մտնոլորտում փորձում ենք այդ ամենը քննադատել, փորձում ենք թույլ չտալ սխալներ անել, դա ընդդիմության դեր է։ Եվ դրան պետք է վերաբերվել ամենայն հարգանքով եւ շնորհակալությամբ։ Իշխանության որոշ ներկայացուցիչներ կասկած ունեն, որ կոնկրետ լուսավոր Հայաստանի պարագային, որ շատ կառուցողական քննադատություն է իրենց ներկայացնում։ Իսկ ինչու պիտի մեր քննադատությունը լինի կառուցողական, կներեք։ Ինչ են իրենք փնտրում մեր քննադատության մեջ, ոչ չեն գտնում, ես չեմ հասկանում։ Մեր քննադատությունը ուղղված է երկրի շահին։ Դուք փորձում եք մանիպուլացնել, ստեր հորինել։ Նույն թեկուս Մարուկյանը երբ ասում է, որ իշխանությունը դարձել է ատելության ռուպեր, թիվ 1 ռուպերն է ատելության, դա ուղղակի մանիպուլյացիա է։ Դա փաստ է։ Եվ եթե նրանք չեն ցանկանում առերեսվել փաստերի հետ, մենք ունենալու ենք այն, ինչ ունենք առաջ։ Նույն այսօր, երբ քննարկում ենք մեր մեկ այլ նախագիծ, որով առաջարկվում է, որ պատգամավորներին թույլատրվի ձերբակալվածների հետ հանդիպում, մենք փորձում էին համոզել, որ դա հին Հայաստանում էր պետք այդ նախաձեռնությունը, որովհետև այն ժամանակ կային քաղ բանտարկյալներ եւ այն ժամանակ էր, որ մենք պատգամավորներս ուզում էինք մտնենք եւ մեզ չէին թողնում։ Նոր Հայաստանում անհնար է այդպիսի բան։ Բայց մի ամիս առաջ ես ինքս գնացել էի տեսնեմ ձերբակալված Արսեն Բաբայանին, ում քրեական գործի հետ կային տարբեր իրավաբանների տարբեր մեկնաբանություններ, եւ փորձում էինք իր հետ անձամբ զրուցել, հասկանալ ինչ բարոյական վիճակում է, ինչպես է ինքը գնահատում իր դեմ հարուցված քրեական գործը, բայց մեզ թույլ չտվեցին։ Այսինքն մեկ-մեկի մոտ տպավորությունը, որ մեր իշխանական գործընկերները սկսել են ապրել այն հմեկյան Հայաստանում, որում հանրապետականներ ապրում։ Եվ եթե հարավելյուղս հեղափոխությունից հետո իշխանությունը այդ աստիճան այսքան արագ կտրվում է իրականությունից, դա շատ մեծ վտանգներով է լի հենց առաջին հերթին իրենց համար եւ հետո նաեւ երկրի համար, որովհետեւ խնդիրներին անադեկվատ վերաբերվելը
Կբերի նրան, որ այդ խնդիրները լուծելու փոխարեն մենք ավելի մեծ խնդիրներ կառաջացնենք։ Հիշատակեցիք, պարոն Գորգիսյան, կալանավորվածներին տեսակցելու իրավունքի վերաբերյալ այդ օրենքը, ինձ էստեղ մի հարց է հետաքրքրում։ Եթե օրենքում գրված է, որ պատգամավորը կամ այն անձը, որ ըստ այդ օրենքի կարող է մտնել կալանավորված անձի մոտ, դա արդեն չի ենթադրում, որ նա կարող է տեսակցել կալանավայր, բայց ոչ կալանավորված անձի մոտ։ Տրամաբանությունը հուշում է, չէ՞, որ բնականաբար, բայց պատգամավորը պետք է տեսնի կալանավորվածին, ինչ կարիքա մեկ բառի փոփոխություն կամ գուցե։ Դե տրամաբանությունը հուշում է, որ այդպես, բայց քանի որ մենք ունենք վատ պրակտիկա, նախորդ իշխանության օրոք հիմնադրված եւ հիմա այդ պրակտիկայի դժբախտաբար շարունակություն, մենք ուզում ենք, որ դա չլինի, որ դրան այլ մեկնաբանելու ձև ընդհանրապես չլինի։ Մենք ասում ենք, որ պարտավոր եք թույլատրել։ Հիմա տարաբնույթ այդպես պատճառներ փորձեցին վերել, եթե օրինակ վկայի կարգավիճակով հետո պետք է գա այդ պատգամավորը եւ այլն, մենք ասում ենք, թող հատուկ նման դեպքերում առաջարկ տվեք։ Հատուկ նման դեպքերում եկեք արգելեն, եթե շահագրգիռ կողմ է տվյալ պարագայում պատգամավորը կամ այլ խնդիրներ կան։ Որևէ առաջարկը երկար ժամանակ է արդեն քննարկում այս նախագիծը։ Որևէ առաջարկ դեռ չի հնչել, միայն ինչ-որ քննադատություններ, որոնք հիմնականում անհիմն են։ Որոշ դեպքերում նույնիսկ մեր կարգավորման առարկայի հետ կապ չունեցող ավելի լայն ինչ-որ կարգավորումներ են փորձում մեջ բերել։ Մենք սպասում ենք առաջարկների։ Ամեն դեպքում բարեբախտաբար օրենքը թեև խայտաբղ հետ քվյարկությամբ, բայց անցավ։ Առաջին երկրորդ ընթերցման մենք սպասում ենք առաջարկների, բաց ենք քննարկման, բաց ենք ընդունել բոլոր առաջարկները, որոնք իհարկե չեն հակասի տվյալ առաջարկի գաղափարին։ Իսկ նպատակը մեկն է, որպեսզի պատգամավորը, ով իրականացնում է լիազորությունները, կարողանա մուտք գործել ցանկացած ձերբակալվածի մոտ եւ ստուգի նրա որպիսիությունը, նրա բարեհոգեբանական վիճակը, ինչպես են նրան վերաբերվել եւ այլն եւ այլն։ Այստեղ որևէ խնդիր չկա, որում նույն մարդու իրավունքների պաշտպան դա կարողանում է անել։ Մենք կառուցում ենք խորհրդարանական երկիր, բայց այ կասկածում ենք, որ պատգամավորը մի գուցե չի գիտակցում ինչն է նախաքննության գաղտնիք եւ կարող է այդ մասին տեղեկություններ տալ։ Որով էս ամենը լուրջ չի արդեն, էլի։ Մենք պիտի վստահենք մեր պատգամավորներին եւ պիտի այնպիսի մարդիկ դառնան պատգամավոր, ովքեր վայելում են ժողովրդի վստահությունը։ Ես վստահ եմ, որ մեր ազգային ժողովը վայելում է ժողովրդի վստահությունը, հետեւաբար այս բոլոր փաստարկները ուղղակի մտածածին։ Պարոն Գորգիսյան, գանք այլ հարցի։ Մենք տեսնում ենք, որ իշխանության ներկայացուցչի վարչապետի խոսքով ասված, երկրի ամենակոռումպացված ընտանիքի անդամը հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, ով ստորագրությունն ու երկրից չբացակայելու համար իրավական թույլտվությամբ գտնվում է Եվրոպայում եւ հանդիպում է եվրոպական պատվիրակների հետ։ Սա ինչի մասին է խոսում։ Այն դեպքում, երբ իշխանությունը հայտարարում էր, որ այս անձը իր իշխանությունը ամենակոռումպացվածն է, նրանք թալանել, կեղեքել են երկիրը, բայց այսօր եվրոպական կառույցները լսում են նրան։ Նրանից են փորձում հասկանալ, ինչ է կատարվում երկրի ներքաղաքական կյանքում։ Եվ այդ անձը, ում նման կերպ էին բնորոշում, խոսում է, որ պոպուլիստական մոտեցումները իրական ժողովրդավարական արժեքների համար ամենամեծ վտանգն են։ Գիտեք, իշխանության տարաբնույթ հայտարարություններ վաղուց արդեն իրար հետ չեն համընկնում։ Ասվում է այլ բան, արվում է այլ բան, հնչեցվում են այլ իրողություններ, իրականում ենք տեսնում ենք լրիվ այլ իրողություններ։ Բռնում են, բաց են թողնում, հիմնականում բռնում են այն պարագայում, երբ ինչ-որ ռեյտինգի անկում ունեն կամ ինչ-որ սկանդալ է հասունանում, հետո երբ դա անցնում է, արդեն բաց են թողնում։ Նույն Սերժ Սարգսյանին առաջադրված մեխադրանքը ընդամենը 500 միլիոն դրամի, հա, եթե մենք պնդում ենք, որ նա միլիարդներ է թալանել, կերել, ես ինչ էր արել, կարծում եմ դա առնվազն զավեշտալի է։ Այստեղ հետևողական մոտեցման խնդիր ունենք մենք ուղղակի։ Չի կարող իշխանությունը մի օր ասել, սա սև է, հաջորդ օրը ասել, սա սպիտակ է, հաջորդ օրը սա կանաչ է, մյուս օրը դե էական չի ինչ գույն է, մեկա ոչ մի բան չենք անել։ Չի կարելի այդպես։ Մենք վերջապես պիտի հասկանանք, մենք դեպի ուր ենք ուզում երկիրը տանենք, ինչ ուղղությամբ եւ բոլոր հարցերի մասին, հա։ Սերժ Սարգսյանը թալանչի էր, ուրեմն փաստեր եկեք, այդ փաստերով այդ մարդուն նստացնենք, վաղուց արդեն ժամանակն է։ Առաջին հաշտակության գործը արդեն կա։ Իրենք չեն բացառում, այո, իրենք չեն բացառում, որ սա կարող է ուղղակի սկիզբը լինել։ Շատ բարի, բայց խոսվում էր գրեթե բոլոր օլիգարխների մասին, որոնցից մի մասը, մեծ մասը արդեն դարձել են խոշոր սեփականատեր, խոշոր բարերար երբեմն,
Այդ մարդկանց թույլ տրվեց երկրից գնալ, բոլոր հետքերը, բոլոր հանցանքները վերացնել, նոր հետո գնացինք, սկսեցինք հետազոտել նրանց ունեցվածքը եւ այլն եւ այլն։ Տարվա մեջ մի ինչ որ աղմուկահարուստ ունենք մտնում, ջարդում, նկարում, բանանում, շոու սարքում հերթական անգամ, այնինչ իրական, ռեալ որևէ բան չկա։ Խոսում ենք վերադարձված գողոնի մասին, որևէ տեղ բյուջեյով այդ ամենը չի երևում։ Այդ ինչ գողոն է, ոնց է վերադարձվել, ինչ ճանապարհներով, ուր է գնացել, ինչ ծախսերի վրա։ Բյուջեն ունի նաև գաղտնի մաս, բայց նաև գաղտնի մասում էլ ամեն ինչ երևում։ Մենք պիտի կարողանանք տեսնել, եթե գողոնը վերադարձվել, ինչ է արվել այդ գողոնով, ուր է գնացել դա, կամ արդյոք վերադարձվել, ինչ-որտեղ մենք պիտի տեսնենք, չէ՞, վարչապետ ասում է, սա վերցրեցին կարթել մել Չէ, ձևով է բյուջեից բաշխումը։ Չէ, այդ բյուջեի ավելացումը դեռ ոչ տեղից են։ Մենք ունեցել ենք ամեն դեպքում 7-8% տնտեսական աճ։ Մենք ունեցել ենք խնայողություններ բյուջեի, որովհետև լուրջ ծախսեր, կապիտալ ներդրումներ չեն կարել ուղղակի։ Հարկերը հավաքագրել ենք, նախորդ տարին փակում ենք, գլուխ էին գովում կառավարության անդամները, հա։ Տեսեք, աննախադեպ հարկերի հավաքագրում ունենք, իսկան հարկերի հավաքագրում չէր եղել եւ այլն։ Բայց այդ հարկերի հավաքագրման եղած միջոցները չեն ծախսվում, կապիտալ վերանորոգումներ, կապիտալ ներդրումներ, որոնք պետք են, չեն արվում։ Այլ դրվում են կենտրոնական բանկում ավանդի տեսքով։ Սառեցնում ենք մենք այդ փողը, եւ երկիրը ունի իրապես տարաբնույթ, այսպես լուրջ ներդրումների կարիք, սկսած Երևանի փողոցների, նոր փողոցների ինդվորում կառուցումից, որպեսզի մենք կարողանանք շրջանցող փողոցների կառուցումից այս երթևեկությանը, որպեսզի կարողանայի քաղաքը դիմանալ։ Վերջացած տարբեր մարզային քաղաքներում ու գյուղերում մանկապարտեզների, մշակութային օջախների կառուցման։ Կյանքի որակը մեր մարզերում դուք տեսել եք։ Մարդիկ չեն ուզում այնտեղ ապրել, մարդիկ գալիս են քաղաք, որտեղ զբաղվում չկա, ժամանց չկա։ Կյանքի որակի կտրուկ տարբերություններ կան։ Մարդը նույնիսկ եթե ամենաբարձր աշխատավարձով Երևանի փորձի մարզում ապրել, նա չունի զբաղմունք։ Եվ դա խոսում է արդեն կյանքի որակի տարբերության մասին։ Դրա համար մարդիկ չեն ուզում նաև մնալ։ Վերադառնալով Սերժ Սարգսյանի թեմային։ Հա, իհարկե։ Ես չեմ կարող պատասխանել ինչու են այսպես անում։ Բայց ես արդեն չեմ էլ զարմանում, որովհետև մենք ամեն օր տեսնում ենք, ասվես մի բան, արվես մի բան, ասվես մի բան, արվես մի բան։ Ես զարմանում, որ դուք եք զարմանում, ճիշտ ասած, որովհետև այս ամենը արդեն կարծես թե սովորություն է դառել կառավարության համար։ Սամվել Մայրապետյանն է լքել երկրի տարածքը, հերթական անձը, ով ուն վրա կար մեղադրանք, ով անձնական երաշխավորությամբ խափանում միջոցը փոխել էր եւ ազատության մեջ էր գտնվում ստորագրություն չհեռանալու պարտավորությամբ, բայց այսօր տեսնում ենք, որ նա էլ է լքել, կամ համենայն դեպս նրա նկատմամբ հետախուզում է հայտարարված։ Սա ում մեղավորությունն է, հաշվի առնելով եւ վերհիշելով այն մնացած բոլոր դեպքերը, որ այս 1.5-2 տարվա ընթացքում ունեցել ենք, մարդիկ, ովքեր հետախուզման մեջ են, մարդիկ, որոնք որ չեն ուզում ուղակի երկիր վերադառնալ, թե եւ նրանց տեղը գիտենք եւ այլն։ Սա հերթական անգամ ում թերացումն է, իրավապահ կառույցների։ Ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի է երկիրը լքել առանց գրանցվելու որևէ տեղ, որ դու լքեցիր։ Եթե դա հնարավոր է անել, ուրեմն նշանակում է մեր համապատասխան սահմանապահ ծառայությունները չեն աշխատում նորմալ։ Եթե դա թույլ է տրվել, դա նշանակում է մի օղակ ավելի վերև կա ինչ-որ խնդիրներ եւ որևէ եղանակով դա թույլ է տրվել։ Բայց եկեք սպասենք, տեսնենք ինչ կբացահայտվի դեռ, որովհետեւ չի կարող ուղակի այսպես արագորենքը խախտվել, մարդը գիտենք, որ համենայն դեպս Մայրապետյանի դեպքում մեծ աղմուկ բարձրացավ, հա, երբ նա բուժման կարիք ուներ, ուզում էր գնալ, չէին թողնում, հետո այնտեղ եվրոպական մարդկանց եւ եվրոպական դատարանի միջամտությամբ ինչ որ բան է թույլատրվեց, տվյալներ են պետք ուղղակի հասկանալ, համար է, որ այս դեպքը տեղի է ունեցել այն ժամանակ, երբ որ վարչապետը դեռ մի քանի օր առաջ դեպքից խոսում էր իրավապահ համակարգում ճակերտներում ասված լրջագույն խնդիրների եւ դավաճանների մասին։ Այո։ Գիտեք, նման հայտարարությունը չպետք է անհետևանք մնան։ Վարչապետը իրավունք ունի ասել, որ մեր համակարգում կան դավաճաններ ու հաջորդ օրը չեն ձերբակալություններ այդ դավաճանների։ Հակառակ դեպքում դա դառնում է ուղղակի բամբասանք։ Վարչապետի իրավունք չունի զբաղվել բամբասանքով։ Եթե սա գալիս է ապացուցելու, այն դեպքում սա բամբասանք է, որը նայեք, եթե գալիս է տվյալ դեպքը Մայրապետյանի ապացուցելու, որ այնտեղ կան դավաճաններ, դա նշանակում է ամբողջ կառույցն է դավաճաններ, որովհետև ամենագլխից սկսած, որովհետև որևէ մեկին մինչև այսօր չեն բռնել։
Իսկ եթե որևէ մեկին չեն բռնել, որովհետև չունեին փաստեր, ուրեմն վարչապետը չունենալով փաստեր ուղղակի ինչ-որ բաներ է ասում, որը այլ կերպ կամ բամբասանք ուղղակի չի կարելի անվանել։ Վարչապետը պետք է սովորի, որ ինքը այլևս անդիմադիր գործիչ չէ։ Նա երկրի ղեկավար է եւ նրա ամենասած խոսք պետք է լինի ծանրակշռված եւ հիմնավոր։ Եվ նա իրավունք չունի մեղադրանքներ ծանրագրել։ Այն որ Անվտանգության խորհրդի քարտուղարն էլ հայտարարեց, որ նման ցանց է բացահայտվել, սա արդեն հարցը չի առարկա է։ Ուրեմն ձերբակալություններ։ Ցանցը բացահայտվել նշանակում պետք է լինեն ձերբակալություններ։ Տեսել եք, մամուլում եղել է հրապարակային։ Եթե նման լուրջ մեղադրանքներ են հայտարարվում, ես կարծում եմ գոնե ոչ այս մարդկանց բռնել ենք, բայց գոնե որ եղել է նման դեպք, պետք է բացահայտվի միանշանակ, որովհետև ինչ է արվում։ Երկրի թիվ 1 երկրի ղեկավարի կողմից հայտարարվում է, որ հարգելի քաղաքացիներ, մեր անվտանգության համակարգը թերություններ ունի, այնտեղ կան դավաճաններ ու մենք բոլորս վտանգված ենք։ Հայտարարում է դա։ Եվ եթե հաջորդ օրը չի հայտարարվում, որ այդ բոլոր թերությունները վերացվել են, բոլոր դավաճաններին բռնել ենք եւ այլևս անվտանգ իրավիճակ է երկրում, դա հանրության մեջ կարող է առաջացնել ընդհանուր ինչ-որ պանիկա։ Դա չի կարելի թույլ տալ։ Եթե հայտարվել է, որ կան դավաճաններ, դավաճանները պետք է բռնվեն եւ վերջ։ Կամ չպիտի հայտարարես, որ կան դավաճաններ։ Մի ճշտող հարց եւ ավարտենք զրույցը։ Դուք գրել էիք Facebook-յան ձեր էջում, որ ահազանգեր ունեք քաղաքացիներից կամ օգտատերերից, որ գյուղապետերը որոշ մարզպետների հրահանգներով փորձում են ԱՅՈ-ի համար ձայներ հավաքագրել։ Դուք հիմնավորված եք համարում այս տեղեկությունները, թե ինչ որ մեկը ուղղակի ձեզ տեղեկությունը փոխանցել, դուք ձեր միջոցով փորձել եք դա։ Ես լրիվ հիմնավոր եմ համարում այս տեղեկությունները։ Դիմել եք իրավապահներին։ Գիտեք, ես նույն 10,000 դրամներ բաժանելու դեպքն է, երբ կա երկու կողմ եւ որևէ մեկը չի ցանկանում այդ մասին խոսել։ Նույնը հանրապետականների ժամանակ երբ արձաձայնում էին այս խնդիրը, ասում էին, դե բերեք մարդ, բայց պարզ է, որևէ գյուղապետ նաեւ մարզպետից վախենալով չէր գալիս ասում այն ինչ չնշել են։ Որևէ 10,000 դրամ, 5,000 դրամ վերցնող չէր գալիս ասում ինձ 5,000 դրամ են տվել, որտեղ ինքն էր գնացել դա վերցրել։ Իմ համար խնդիրը որն է։ Մենք վերջապես ունենք հավատ ընտրական ինստիտուտի նկատմամբ, եւ ես որևէ կերպ թույլ չեմ տալու, որպեսզի այդ հավատը հետ ընթաց ապրի։ Եվ եթե կան նման ահազանգներ եւ կան նման փաստեր, դա նշանակում է, որ ինչ որ բան այն չէ։ Դա ինչ են իմ ահազանգը ուղղված էր իշխանություններին, չակերտերում արչի ծառայություն մատուցել իշխանությունների։ Այդ է թող դա պարզան իշխանություններ արդեն, որովհետև եթե կա նման փաստը, իսկ ես առանց այդ փաստ ունենալու երբեք այդ մասին չի խոսա։ Ուրեմն իշխանությունները ինչ որտեղ բաց թողում ունեն։ Կամ նրանք թույլ են տվել, որ ինչ որ մեկը մտածի, որ այդպես լավ է կարելի այդպեսի ծառայություն մատուցել իշխանություններին, բավարար կոշտ չեն արձագանքել, որ չի կարելի այդպեսի բան, կամ ոմանք ինքնագործնությամբ են զբաղված եւ պետք է հիմա նրանց խստորեն արգելվի այդ ինքնագործնությունը։ Ես հուսով եմ իմ բարձրաձայնածից հետո եւ նաեւ պարոն Պապիկյանի ելույթից հետո ազգային ժողովում որևէ մեկը չի համարձակվի այլևս այս քայլերին գնալ եւ վարչական ռեսուրսը օգտագործել որպես ընտրական գործիք, որովհետեւ դա այն գործիքներից մեկն է, ինչը բերեց ընտրական ինստիտուտի խեղաթյուրման, ինչի արդյունքում ընդհանրապես քաղաքականության եւ քաղաքական process-երի նկատմամբ հիասթափության քաղաքացիներից եւ ինչի արդյունքում տեղի ունեցավ հեղափոխություն։ Մենք հեղափոխությունների ցիկլերի մեջ մտնելու ուղղակի ռեսուրս ու ժամանակ չունենք։ Մենք պետք է օր առաջ սկսել զարգանալ, որովհետեւ աշխարհը շատ արագ է զարգանում, մարտահրավերները ամենուր փոխվում են եւ ամենուր ավելի վտանգավոր են դառնում, հատկապես մեր տարածաշրջանում, եւ դրան դիմակայելու համար մենք պետք է ուժեղ բանակ ունենալու համար պետք է առողջ մրցակցային տնտեսական համակարգ, որտեղ անդադար ներդրումներ են անում, տնտեսական հրաշք է տեղի ունենում, եւ մենք թռած գնում ենք առաջ աշխարհին համահունչ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ նույնպես։ Զրուցակիցս ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության քարտուղար Գևորգ Գորգիսյաններ կհանդիպենք։